Լսեք իրականությունը, որը երբեք չի ասվել. Երեք շրջանը եւ Շուշին հանձնվեց հին գեներալիտետի եւ օլիգարխիկ ռեժիմի շնորհիվ։ Գնել Հասրաթյանը Facebook-յան իր էջում գրում է. Կյանքիս ամենատխուր օրը 10/11/2020 թվական ԱՀ-ից ՀՀ պատերազմից վերադարձի ճանապարհը, որն ուղեկցվում էր արցունքով տխրությամբ վրեժի մոլուցքով, քանզի ես եւ իմ ջոկատով պատերազմի առաջին իսկ օրվանից եղել եմ առաջնագծում ու պաշտպանել եմ հայրենիքս։ Հիմա կասեմ իրականությունը, որը երբեք չեմ ասել, որովհետև չեմ ցանկացել թիկունքում ստեղծել լարվածություն, կարդում եմ Facebook-ի հայության դիվան քշողների եւ ավտոմատիկ կրակից վախեցածների կոմենտները եւ մտքումս 10 հարկանի հայհոյանքներով հայհոյում եմ ձեզ։ Վարչապետի ստորագրությունը տվյալ օրվա դրության փրկության ստորագրությունն էր, այլ հարց է թե ինչու հասանք այդ օրվան։ Պաշտոնապես հայտարարում եմ, վարչապետի ստորագրությունը փրկեց ողջ Արցախը հանձնելուց եւ բազմաթիվ զոհեր տալուց։ Եթե նա այս ստորագրությամբ հանձնեց 3 շրջան, ապա մյուս 3 շրջանը եւ Շուշին, որի մասին չգիտես ինչու չեն խոսում, հանձնվեցին հին գեներալիտետի եւ հին օլիգարխիկ ռեժիմի ջանքերի շնորհիվ, որովհետեւ նշած շրջաններում չեր մատակարարվում ուտելիք, պիտանի ապրանքներ, դեղորայք ու այս այն դեպքում, երբ Ստեփանակերտի պահեստներում դրանց պակաս չկար եւ գիտեք ինչու, որովհետեւ բոլոր պահեստապետերը նշած շրջանակների մարդիկ էին։ Կամավորական ջոկատներին տանում էին անհայտ մի տեղ նույնիսկ գեներալի ուղեկցությամբ եւ իրենք փախնում էին այնտեղից, թողնելով զորքին թշնամու արկերի հետ միայնակ։ Այս ամենի մասին բարձրաձայնել եմ Ստեփանակերտում, անուններ եմ տվել իրենց աշխատասենյակներում, այս ամենի մասին զեկուցել եմ ԱԱՑ-ը, տվել եմ հստակ անուններ եւ եթե նշածս վիժվածքներին չձերբակալեն եւ չպատժեն, ապա պատժելու եմ ինքս, քանզի թե իմ ջոկատի համար նման կենթանիները, ում պատճառով հարյուրավոր մարդիկ են զոհվել, պետք է պատասխան տան։ Այո, իշխանությունը նույնպես ունի սխալներ, սակայն դրանք ոչ մի կերպ չի կարելի կապել պարտություն եւ դավաճանություն բարերի հետ, քանզի նշածս բարերի հասցեատերերը գտնվում են այլ օղակներում։ Եվ եթե իշխանությունը սխալվել է այդ հարցում, ապա դա Արցախի իշխանության ներսում թե թիկունքային, թե առաջնագծում նշանակված անձան շրջանակն եւ ինձ լրացնող ցանկացող Հայաստանից ուղարկված պաշտոնյաների կասկածելի վարքն է, որոնց անուն ազգանունները եւս զեկուցել եմ ՀՀ ԱԱՑ-ը, բռնվեք, հաթ-հաթ պատասխանեք տալու։ Գնել Հասրաթյան։ Մեր դեմ հոգեբանական պատերազմ է մղվում, այդ մարդիկ հայրենիքն աճուրդի են հանել։ Ռուսաց լեզվին Հայաստանում կարգավիճակ տալու հարցը վերջին օրերին հասարակական քաղաքական շրջանակների լայն քննարկման առարկա դարձավ։ Նման ցանկություն հայտնել էր նախ Սամվել Կարապետյանը, ապա հանրային հեռուստաընկերության եթերում նաև Ռուբեն Վարդանյանը։ Նշենք, որ Մոսկվան կոնկրետ քայլեր է անում Հայաստանում ռուսերենի կարգավիճակի ուղղությամբ վերջերս։ Ռոսոտրուդնիչեստվոն ռուսերենի կուրսեր է սկսել Սյունիքի մարզի իրավապահների և այլ խավերի շրջանում, խաղաղապահների հետ շփումը դյուրացնելու համար։ Լեզվաբան հրապարակախոս Նարինե Դիլբարյանի կարծիքով ծայրաստիճան զարմանալի է, որ Հայաստանի համար վճռորոշ ու վտանգավոր ժամանակներում, երբ անհրաժեշտ է ձևավորել այնպիսի օրակարգ, ինչպիսին պետության և քաղաքացիների անվտանգությունն ապահովելն է, բավականին հայտնի մարդկանց կողմից ասպարեզ են նետվում բոլորովին անհասկանալի խնդիրներ։ Այդպիսի խնդիրներից է Հայաստանում պետական լեզվական կարգավիճակ տալ ռուսերենին կամ թեկուզ անգլերենին։ Նախ պետք է հասկանալ, որ եթե դու որևէ լեզվի կոպետության մեջ տալիս ես պետական կարգավիճակ, դու դրանով բոլորովին չես շահում այդ պետության աջակցությունը, բոլոր պետությունները, որպես կանոն առաջնորդվում են իրենց ազգային շահերով և ազգային խնդիրների լուծմամբ։ Դրանով որևէ լեզվին կարգավիճակ տալը չի կարող ունենալ հիմնական նշանակություն առաջին լրատվականի հետ զրույցում, ասաց նա։ Ըստ Դիլբարյանի, առաջարկելով, որ հայերենին զուգահեռ այլ լեզուներ էլ ունենան այստեղ կարգավիճակ, այն պարագայում, երբ Հայաստանում չկա մեծ ռուս բնակչություն, ռուսական համայնք, անիմաստ է։ Ես համարում եմ դա լիովին արհեստածին անհասկանալի, առանց այն էլ ընկճված ազգային արժանապատվությունն էլ ավելի ընկճելու։ 44-օրյա պատերազմից հետո ցածր ազգային ինքնագնահատականն ու անվստահությունն ավելացնելու միտում կա, ինչ նպատակներից էլ որ դա թելադրված լինի։ Իսկ նպատակը շատ թափանցիկ է, իրենց թվում է, որ եթե մենք օտար լեզուներին տվեցինք կարգավիճակ, ապա այդ պետությունները կշտապեն իրենց ամբողջ զորաբանակով տնտեսական հզորությամբ գալ մեզ օգնության, բայց դրանք կեղծ պատկերացումներ են, եզրափակեց նա։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանի կարծիքով նման հայտարարությունները ռուսական ազդեցությունը մեծացնելու, իսկ հայկականը թուլացնելու միտում ունեն։ Նրանք հայրենիքն աճուրդի են հանել դոլարով, լեզվով, մշակույթով։ Հոգեբանական պատերազմ է մղվում մեր դեմ առաջին լրատվականի հետ զրույցում, նշեց Լևոն Շիրինյանը։ Լևոն Շիրինյանի խոսքերով Հայաստանում պետական լեզվի կարգավիճակ կարող է ունենալ բացառապես հայոց լեզուն։ Ճիշտ է, դա իրենց մայրենի լեզուն չէ, բայց թող համակերպվեն, անշուշտ ազդեցության գործակալական ցանց է գործում, բայց հայ ժողովրդի կամքն անկոտրուն է։ Շնորհակալություն։ Շատ ջոկատներ կան, որ գնացել են, տեղ են հասել, լավ տեսել ենք մամուլում, թե որտեղ են կոնկրետ, որ սահմանագծի, որ հատվածում են ծառայություն իրականացրել։ Ինչևէ, պարոն Փաշինյան, նոյեմբերի 9-ի ձեր կողմից հայտնի փաստաթուղթը ստորագրելուց հետո Սյունիքի հետ կապված դեկտեմբերի 17-ին իջեցվել է հրահանգ, որ այն նպաստավոր դիրքերը, որ մեր տղաները զբաղեցնում են, հետ քաշվեն, և կանոնավոր բանակը ներգրավել է միայն հունվարի 5-ից հետո,
Հարց. Ինչ նախ երբ է պաշտպանության նախարարին ձեր կողմից իջեցվել է թրահանգը հետ քաշվելու մասով, երկրորդ հարցը, ինչի է կանոնավոր բանակը այդ ժամանակահատվածում թողել սյունեցիներին մենակ, երրորդ հարցը, խրամատ, խրամաբջիջ, հողաթումբ եւ այլն այդ ինժեներական աշխատանքները կապի ապահովում դա մեկ օրում, երկու օրում լուծելի հարց չի եւ դա կանգնացրել է լուրջ խնդիրների առաջ, վերջը որտեղ, երբ, ինչ պայմաններում եւ ինչն է դրդել, որ պայմանագրից դուրս այդ խնդիրը ի վնաս Հայաստանի եւ Արցախի, ուրեմն դրվի մեր տղաների առաջ։ Շնորհակալ եմ Անցարուկյան հարցի համար։ Ես այդ թեմային իրականում մի քանի անգամ անդրադարձել եմ հարաբարակային, այդ թվում նաև իմ ուղերձներում, եւ ասել եմ, որ ընդհանրապես նաև ասել եմ, որ հնչող մեղադրանքները մեր հասին հաճախ իրար մերժող եւ իրար չեզոքացնող են։ Մի դեպքում մեզ մեղադրում են նրա համար, որ մենք տարածքներ ենք տվել, մյուս դեպքում մեզ մեղադրում են, որ մենք տարածքները չենք տվել ինչ որ իրադարձություններից խուսափելու համար։ Ես ասել եմ հստակ, որ այն որոշումները, որոնք կայացվել են ռազմական նոր էսկալացիան, այդ թվում Սյունիքում, կանխելու եւ Սյունիքի անվտանգությունը ապահովելու համար։ Ես իմ ուղերձում հերոստատեսային դրան շատ հստակ անդրադարձել եմ եւ ասել եմ, որ այդտեղ կար իրավիճակ, երբ որ կարող էր լինել ռազմական էսկալացիա, որը անցում կկատարեր դեպի բուն Սյունիքի տարածք։ Եվ գիտեք, ուզում եմ հետեւյալը ասել, որ շատ դեպքերում ես հասկանում եմ, որ ասվում է մեծ աղմուկ աբարձացում, որ Սյունիքից տարածքներ են զիջվել։ Սյունիքից ոչ մի տարածք, ոչ մի միլիմետր տարածք չի զիջվել, որտեղ Սյունիքի այն տարածքը, որը այսօր գոյություն ունի, արձանագրված է այդ տարածքը, այդ թվում 2010 թվականին Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով, որին իմիջիայլոց կողմ է քվեարկել նաև Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, այդ թվում դահլիճում նստած պատգամավորներ, որոնք հստակ արձանագրել են այդ օրենքով, հավելվածներով, որ օրինակ Սյունիքի մարզի Շուրնուխ համայնքի վարչական գծից այն կողմ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Բա որ գիտեք, այսինքն, բայց ես հասկանում եմ նաև, որ ի վերջո սերունդ է մեծացել, որը երբեք չի տեսել այն Սյունիքը, որը եղել է 1990 թվականից առաջ, եւ որը չի տեսել այն Սյունիքը, որը արձանագրված է Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Այդ օրենքին կողմ քվեարկած բոլոր խմբակցությունները, առանց բացառության այսօր ընդդիմություն են։ Եվ իրենք են գծել արձանագրել Սյունիքի այն տեսքը, որ այսօր կա, եւ ուզում եմ նշել, որ բանակցային բոլոր գործընթացներով, այդ թվում այն գործընթացով, որը Հայաստանի Հանրապետությունը պատրաստակամություն էր հայտնել ստորագրելու դեռևս 2011 թվականին, եւ որի ստորագրումը մերժել է Ադրբեջանը, Ղուբաթլուի եւ Զանգելանի շրջանները պիտի վերադարձվեին Հայաստանի, վերադարձվեին, հանձնվեին Ադրբեջանին։ Եվ իմիջիայլոց 2011 թվականին են Կազանյան գործընթացը եւ 2010 թվականին էր Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքի ընդունումը։ Սա ուղղակի փաստ վերլուծության համար։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն Ծառուկյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Որոտանի ներողություն, Կովսականի մասով փաստաթղթի մեջ նոյեմբերի 9-ի ես որևէ բան չեմ տեսել, եւ նաեւ մեր հայրենակիցները, կարծում եմ,
Ես խնդրում եմ կոնկրետ պատասխանել իմ հարցին, երբ է պաշտպանության նախարարին իջեցվել հրահանգ, որ մեր տղաները իրենց զբաղեցրած դիրքերից հետ քաշվեն, բանավոր պայմանավորվածությունը արդեն հասկացանք, ինչի է բանակը, կանոնավոր բանակը, ձեր կողմից այդ հրահանգը իջեցնելուց հետո, հունվարի 5-ից հետո նոր միացել Սյունիքի պաշտպանությանը։ Սա ձեր պատասխանի մեջ վարչատարածքային բաժանում նախկին հղումներ եւ այլն ես հասկանում եմ, բայց դա խնդրում եմ իմ հարցին կոնկրետ պատասխանեք, դա միջպետական երկու պետությունների Ադրբեջանի կողմից Արցախը օկուպացնելու այդ օկուպացված տարածքների հետ եւ մեր հայկական բնակավայրերի, պատմական հայկական բնակավայրերի հետ կապ չունի, ես խնդրում եմ, որ կոնկրետ եւ հստակ ասեք, ինչի է կանոնավոր բանակը միացել հունվարի 5-ից հետո, դուք պատկերացնում եք հավանաբար այդ ժամանակահատվածում, թե մեր ժողովրդի, թե մեր տղաների վիճակը, հատկապես նոյեմբերի 9-ի այդ հայտնի փաստաթուղթը ստորագրելուց հետո, թե իրականում զուտ մարդկայինով նույնպես, ասենք ինչ վիճակի մեջ է դրել մեր տղաներին։ Այդ որոշումը կայացվել է, այդ թվում ձեր ասած, ձեր նշած տղաների անվտանգությունը եւ նրանց տների, նրանց մի ոպե ընտանիքների անվտանգությունը ապահովելու համար։ Նրա հենց նրանց անվտանգությունը ապահովելու համար։ Հենց նրանց, ովքեր բողոքում էին այդ որոշման դեմ, այդ թվում նրանց անվտանգությունը ապահովելու համար։ Երկրորդը։ Ուրեմն ես ժամանակին դեռ պատերազմի ընթացքում գնացել եմ Սյունիքի մարզ եւ իմ հրահանգով են ձևավորվել Սյունիքի ինքնապաշտպանության ուժերը եւ նրանք այդ հատվածներում տեղակայվել են այն ժամանակ, երբ դեռ ակտիվ ռազմական գործողություններ այդ տարածքներում տեղի չէին ունենում։ Այսինքն տեղի են ունենում, բայց այդ ռազմական գործողությունները բավարար չափով ակտիվ չէին։ Ինչ վերաբերվում է հրահանգ տալուն, դա եղել է որոշակի օր, ամսի 18-ին, դեկտեմբերի 18-ին այդ ամեն ինչը տեղի ունեցել, բայց դրան նախորդել եւ հաջորդել են բնականաբար որոշակի պրոցեսներ։ Եվ այո, որոշումը կայացվել է Սյունիքի անվտանգությունը ապահովելու համար, որովհետեւ այդ որոշումը կայացնելուց հետո տվյալ տարածքում նաեւ տեղակայվել են Հայաստանի սահմանապահ ուժերը, Ռուսաստանի սահմանապահ ուժերը, եւ փառք Աստծո, մինչև այս պահը անվտանգային առումով որևէ լուրջ միջադեպ տեղի չեն ունեցել։ Իհարկե տեղի են ունեցել տհաճ երևույթներ, բայց անվտանգային առումով փառք Աստծո, մինչև այս պահը որևէ